Բարիօր բոլորին, այսօր պատրաստում ենք թխվածքը բլիթներ կրիաների տեսքով։ Պատրաստելու համար մեզ հարկավոր է 250 գրամ փափկեցրած կարակ, 2 ձու, 150 գրամ շաքարավազ, 2 թեյ գդալ կակաո, 1 թեյ գդալ փխրեցուցիչ և 600-ից 700 գրամ ալյուր։ Սկսեցինք պատրաստելը։ Ձվի վրա ավելացնում ենք շաքարավազը և խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք կարակը և հարիչով մոտ 2 րոպե հարում ենք։ Հարիչով հարելուց հետո ավելացնում ենք փխրեցուցիչը, խառնում ենք և ավելացնում ենք ալյուր, պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Խմորը բաժանում ենք 2 մասի և մի մասին ավելացնում ենք կակաո։ Սպիտակ գունդը բաժանում ենք փոքրիկ գնդերի, իսկ շոկոլադե գունդը սպիտակից չափերով մի փոքր ավելի մեծ գնդերի։ Գնդերի բաժանելուց հետո սկսում ենք հավաքել կրիան։ Կրիան հավաքելուց հետո ջեռոցի տապակի տակը դնում ենք յուղաթուղ, տեղափոխում տապակի մեջ։ Ջեռոցը նախապես տաքացնում ենք 180 աստիճան և տեղափոխում ենք ջեռոց մոտ 15 րոպե։ Այսօրվա կրիաները արդեն պատրաստ են, շատ համեղ են ստացվում և շատ փխրուն, հույսով եմ կհավանեք։ Այսօր այսքանը, հավանելու դեպքում չեք մոռանում լայքել, բաժանորդագրվել, միանալ ինձ նաև սոցցանցերում։ Իսկ այսօր այսքանը, տեսություն։